Արդեն 4-րդ տարին է Վանաձորի նարեկացի երիտասարդացմյության անդամները Գուգարաց թեմի առաջնորդ Տեր Սեպուհ արքիպիսկոպոս Չուլջյանի օգնությամբ իրականացնում են Ձեռք, մեկնիր բարեգործական ծրագիրը։ Այս նախաձեռնության մասնակիցները արգղեր են տեղադրում Վանաձորի խոշոր մթերային խանութներում և հավաքագրում սնունդ, հիգիենայի պարագաներ, հագուստ և դրամական օգնություն։ Բարեգործության միջնորդ ենք հանդիսանում մեր քաղաքացիների և բարեգործության կարիք ունեցողների միջև։ Հենց ծրագրի հետաքրքրություն հենց դրանում է կայանում, որ մենք ինքներս չենք բարեգործությամբ զբաղվում, մենք հանդիսանում ենք միջնորդ մեր սովորական քաղաքացիների, մեր հասարակ քաղաքացիների և այդ անապահով ընտանիքների միջև։ Նախորդ տարիներին Ձեռք, մեկնիր բարեգործական ծրագրով օգնություն է ստացել շուրջ 110 ընտանիք։ Այս տարի տնայցերի ընթացքում 70 ընտանիք նվերներ են ստացել, իսկ 10-ը դրամական աջակցություն։ Տոնական օրերին նրանց այցելել են հոգևորականներ և երիտասարդաց միության անդամներ։ Օգնելու ցանկությունը ծնվում է սրտից և հոգուց, անկախ գրպանի պարունակությունից, ասում են երիտասարդները, և հորդորում մարդկանց մասնակցել միջոցառմանը։ Մենք կարող ենք, եթե ուզենանք, ազգովին ոտքի կանգնենք և ձեռքը մեկնենք բոլոր այն ընտանիքներին, ովքեր մեր կարիք ունեն։ Ընդամենը նրանց տեսնել է պետք, նրանք մեր շուրջ են, մեր կողքին են, ամեն տեղ են։ Մնում է, որ մենք ձեռքի տված կարողանանք համախմբել մեր ուժերը, ճիշտ այնպես, ինչպես Գուգարաց թեմի երիտասարդաց միությունը։ Յուրաքանչյուր աշխատանքային փուլի ավարտին Գուգարաց թեմի կայքեջում հաշվետվություն է տեղադրվում։ Ինչպես նշում են երիտասարդները, կարիքավոր ընտանիքներին օգնելու Ձեռք, մեկնիր ծրագիրը քրիստոնեական պատգամները գործնականում կյանքի կոչելու հնարավորություն է։ Երանելի է տալը, քան առնելը։ Այս կարգախոսով նրանք հասարակության մեջ տարածում են բարեգործության գաղափարը, իսկ իրենք ապրում են տալու մեծագույն ուրախությունը։ 2014 թվականին Լոռու մարզպետը հատուկ շնորհակալագիր է հանձնել Ձեռք, մեկնիր ծրագրի մասնակիցներին, որակելով այն իբրև մարզի լավագույն բարեգործական նախաձեռնություն։ Ստելագևորքյան, Լիլիթ Յոլչյան, Եկեղեցական կյանք։